Մարտի 27-ին հայրաքելական եկեղեցին մեծ շուքով նշեց տոնական տարվա թագ ու պսակ Սուրբ Զատիկը, Քրիստոսի հրաշափառությունը։ Եկեղեցու 5 գլխավոր տաղավարտոներից մեկը եւ շարժական լինելով Զատիկը միշտ նշվում է գարնանային գիշերը հավասարից հետո լուսնի լերմանը հաջորդող առաջին կիրակի օրը։ Այսպիսով այն տեղաշարժվում է մարտի 21-ից մինչեւ ապրիլի 26-ն ընկած ժամանակահատվածում, ըստ այդ մել հիմք դառնալով մեր տոնացույցի մյուս շարժական տոների համար։ Այսօր Քրիստոս հարություն առավ մեռելներից եւ մեզ մեղավորներից զատեց մեղքից։ Իր արյան գնով գնեց մեզ եւ մեզ ազատություն պարգեւեց, պարգեւեց նաեւ հավիտենական կյանք։ Սուրբ հարության տոնին նախընթաց երեկոյան եկեղեցիներում մատուցվեց ճրագալույցի սուրբ պատարակ, որով եւ սկսվեցին զատկական տոնակատարությունները։ Արդեն մարտի 27-ի առավոտյան կատարվեց ժամերգություն, անդաստանի արարողություն, ապա մատուցվեց սուրբ պատարակ։ Աստված այնպես սիրեց այս աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի ով հավատում է նրան չկորչի, այլ ընդունի հավիտենական կյանք։ Զատկից առաջ եկեղեցու վարդապետների կանոններով հաստատված 40-օրյա պահքն ու ավագ շաբաթը լավագույն միջոցն են հավատացյալներին հոգեպես ու մարմնապես պատրաստելու Զատիկն արժանանավայել դիմավորելու համար։ Ճրագալույցի մեծ պահքը մեղմանում է ձկնեղենով, կաթնեղենով ու ձվով։ Նրանք, ովքեր պահքի էին պահում, գալով եկեղեցի, շատերը հաղորդություն ստացան, հաղորդվեցին Քրիստոսի մարմնի եւ արյանը, հիմա կարող են արդեն հաղորդությունից դուրս գալ, ճաշակելով զատկական փլավը, զատկական ձուն, բանջարը, գինին եւ ձուկը։ Ասեմ, որ ընդհանրապես տոնը սկսվում է ճրագալույսի պատարակով, որ երեք էր, պատարակից հետո արդեն նրանք, ովքեր պահքից դուրս էին գալու, կարող էին դուրս գալ և նստել հացի սեղանին, ընտանյոք հանդերձ։ Եվ ահա այս մնացած 50 օրերը մինչև Քրիստոսի հոգեգալուստ, ամբար հոգեգալուստ, ուտիքի օրեր են և պահք չի պարվում, պահվում եկեղեցու զիսակարգով էլ։ Զատկի տոնին հավատացյալները ձու են ներկում։ Ձուն համարվում է հարության և նոր կյանքի սկզբնավորման խորհրդանիշ, իսկ կարմիր գույնը խորհրդանշում է խաչալ Հիսուսի կենդանարար արյունը։ Ձուն ներկելն է, ձուն կրվացնելը իրար հետ, այդ ժողովրդական յորձմեր այդ գեղեցիկ սովորությունը կա, եւ մի տեսակ մանավանդ մանուկների շրջանում, ովքեր կրվացում են եւ շատ ուրախանում էին մեկը մյուսի հետ, թե ով է ավելի ուժեղ, ով է ավելի հաջողակ, այս առումով գեղեցիկ, ասենք, կային ուտեստների հետ կապված, երկերի հետ կապված, ասույթների հետ կապված ժողովրդի ծոսում, սրտում այդ ամեն ինչը կա, և տոնը ինքնին իսկապես ժողովրդական է, սա գարնան զարթունքի, կյանքի, լինելության և հավերժության տոն է, որովհետև ամեն ինչ սրանով չէ, որ վերջանում է, և ինչպես հայրապետներն են նշում եկեղեցու, ասելով, թե Քրիստոս հարյավ ու մերելոս օրդնյալ է հարությունը Քրիստոսի, և մահվան պզմահ կողքյած, այսինքն իր մահով նա մահին հաղթեց և մեզ մահկանացուներից կյանք պարգևեց։ Առաջին Ադամով, Ադամի մեղանչումով մեղքը մուտք գործեց աշխարհ, իսկ երկրորդ Ադամով, արդեն Քրիստոսով, մենք վերագտանք հնարավորություն հետ վերադառնալու դեպի դրախտ, դեպի Աստված և հաղորդակցվելու Աստվածային ճշմարտության և Աստծո հետ։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ձուն կարմիր ներկելու մասին ասում է. «Միայն Զատկին ենք ձու ներկում, որովհետև ձուն օրինակ է աշխարհի, և ինչպես իմաստուններն են ասում, դրսի կեղևը նման է երկնքին, թաղանթը օդին, սպիտակուցը ջրին, դեղնուցն էլ երկիրն է, և մենք կարմիր ձուն մեր ձեռքերի մեջ առնելով հրճակում ենք մեր փրկությունը»։ Տոնի կապակցությամբ Կապանի քաղաքապետարանը նախաձեռնել էր տոնական համերգ։ Զատկի տոնը նշվեց նաև Քաջարանում։ Yes, sir, this is, ah, he does, yes.